Մայիսի 1-ին կինոպարկում կայանալիք Մարթամեկը սիթքոմի նոր եթերաշրջանի բացառիկ կինոդիտման տոմսերը բառացիորեն մի քանի ժամում սպառվել են։ Հենց այստեղ կինոթատրոնի դահլիճում մինչև հեռուստաեթեր դուրս գալը հանդիսատեսը հնարավորություն կունենա դիտելու սիրված սիթքոմի առաջին երկու սերիաները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հեռուստադիտողին, որ ընդամենը մի քանի ժամում ամբողջությամբ սպառվեց տոմսերը։ Ոնց գիտեք, վաճառքը սկսվեց ու միանգամից ավարտվեց։ Ավարտվեց։ Տոմսերը սպառվել են աննախադեպ արագ։ Շատերին այդպես էլ չի հաջողվել ձեռք բերել տոմսերը, նշում են կազմակերպիչները և հավելում, որ պրեմիերային լիարժեք մթնոլորտի ապահովման համար դահլիճում վերջին պատրաստություններն են ընթանում։ Սիթքոմի հանդեպ դրսևորվող հետաքրքրությունը հավելյալ ապացույցն է նրան, որ Մարթամեկը ոչ միայն հեռուստատեսային, այլ նաև լայն հանդիսատեսի սիրելի նախագիծն է։ Եկեք, եկեք, կարող է հասցնեք մի հատ, մի երկու հատ տոմս մնացած էլ լինի, սենց առնեք, գաք հանդիպենք, մենք էլ ենք ձեզ սպասում։ Մարթամեկը շարունակում է մնալ ամենասիրված նախագծերից մեկը, իսկ նրանք, ովքեր չեն հասցրել ներկա գտնվել կինոպարկի առաջնադիտմանը, կարող են շատ չտխրել, քանի որ սիթքոմի նոր եթերաշրջանի շուտով կարող են հետևել արդեն Armenia TV-ի եթերում։ Մինչ այդ կինոպարկում արդեն սպասվում է լեփ-լեցուն դահլիճ և բարձր տրամադրություն։ Հրաշալի եթերաշրջան ա լինելու, հենց որ մնացեք մեզ հետ։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Ավոյան, Ժամը լրատվական։